Ձարգո փոխնախագահ, արգելի գործընկերներ, երեկ էստեղ մի բառ հնչեց ես ամբյունից, ուղված մեզ, կոլաբորացիոնիստ. Այդ բառի բառարանային թարգմանը, բառարանային նշանակությունը այսպես է. օտար, թշնամական կամ հանցագործ ուժերի հետ համագործակցող. Սիրելի քաղաքացիներ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ուղիղ 4-5 ամիս Հայաստանի ընդդիմությունը խոսում էր այն մասին, թե Հայաստանի վարչապետը բանավոր խոստում է տվել Զանգեզուրի միջանցքի։ Խոսում էր միջև այն պահը, երբ որ ընդհուպ միջև Ադրբեջանի նախագահը ասաց, որ նման բան նոյեմբերինով չի եղել, ինքը դա հետո է ուժով մցրել բանակցությունների դաշտ։ Հիմա սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ հարցնել, ովքեր են շնչավոր էակները, ովքեր ամիսներ շարունակ Հայաստանի Հանրապետության ղեկավարին վերագրել են Հայաստանի սուվերեն տարածքների զիջում հոգու թշնամու բանավոր պայմանավորվածություններով, ովքեր են թշնամական պետության նարատիվները Հայաստանի քաղաքական դաշտ մցնողները, հանրային խոսույթի մաս դարձնողները, եթե ոչ օտար կամ թշնամական ուժերի հետ համագործակցողներ եւ նույն ինքը կոլաբորացիոնիստներ, ովքեր են այդ մարդիկ, եթե ոչ կոլաբորացիոնիստներ? Ուրիշ բան իհարկե, որ բոլորի համար պարզ է, որ այդ բանավոր խոստման մասին սուտ թեզը դաշտնետելով ընդդիմությունը ինքը խոստանում էր այդ միջանցքը տալ թշնամուն, եթե թշնամին կօգնի իրեն Հայաստանում գալ իշխանության։ Բայց ուզում եմ ասել, որ ձեր այդ նախընտրական խոստումը ձեր հնարավոր միակ էլեկտորատին չեք կարողանալու իրագործել։